Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված որոշման նախագծի համաձայն սահմանվում է պաշտպանության նախարարության համակարգի մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ զբաղեցնող սպայական, ենթասպայական և շարքային կազմերի պայմանագրային զինծառայողների ատեստավորման արդյունքների գնահատման նոր ձևաչափ և ստացած գնահատականների հիման վրա հավելավճարների նոր չափեր։ Համաձայն կատարված փոփոխությունների ատեստավորման արդյունքներով ենթակա չէ հաշվարկվելու հավելավճար եզրակացությունը կայացվում է այն դեպքում, երբ ֆիզիկական, կրակային և շարային պատրաստության աստիճանների գնահատման արդյունքներով զինծառայողն առնվազն 1 պատրաստության աստիճանից կամ մասնագիտական գիտելիքների և ծառայողական պարտականությունների իմացության թեստավորումից ստացել է անբավարար գնահատական։ Ատեստավորման արդյունքներով ենթակա է հաշվարկվելու հավելավճար կամ ենթակա է շարունակելու հավելավճարի հաշվարկումը եզրակացությունը կայացվում է այն դեպքում, երբ ֆիզիկական, կրակային և շարային պատրաստության աստիճաններից ու մասնագիտական գիտելիքների ու ծառայողական պարտականությունների իմացության թեստավորումից զինծառայողը ստացել է բավարար կամ լավ կամ գերազանց գնահատական։ Ընդ որում, զինծառայողը մասնագիտական գիտելիքների և ծառայողական պարտականությունների իմացության թեստային առաջադրանքների առնվազն 21 հարցի սխալ պատասխանելու դեպքում ստանում է անբավարար, 30-ից մինչև 34-ը ներառյալ հարցերին ճիշտ պատասխանելու դեպքում բավարար, 35-ից մինչև 44-ը ներառյալ հարցերին ճիշտ պատասխանելու դեպքում լավ, իսկ 45 և ավելի հարցերին ճիշտ պատասխանելու դեպքում գերազանց գնահատական։ Գնահատվում է գերազանց, եթե ֆիզիկական, կրակային և շարային պատրաստության աստիճաններից ու մասնագիտական գիտելիքների և ծառայողական պարտականությունների իմացության թեստավորումից ստացել է միայն գերազանց գնահատականներ։ Գնահատվում է լավ, եթե ֆիզիկական կամ կրակային կամ շարային պատրաստության աստիճաններից կամ մասնագիտական գիտելիքների և ծառայողական պարտականությունների իմացության թեստավորումից թեկուզ և 1-ից ստացել է լավ գնահատական, իսկ մնացածներից ստացել է գերազանց գնահատական։ Գնահատվում է բավարար, եթե ֆիզիկական կամ կրակային կամ շարային պատրաստության աստիճաններից կամ մասնագիտական գիտելիքների և ծառայողական պարտականությունների իմացության թեստավորումից թեկուզ և 1-ից ստացել է բավարար գնահատական, իսկ մնացածներից ստացել է գերազանց կամ լավ գնահատական։ Եվ ըստ այդմ առաջարկվում է սպայական կազմի հավելավճարների չափերը գերազանցի դեպքում 470,000 դրամ, լավի դեպքում 420,000 դրամ, բավարարի դեպքում 230,000 դրամ հավելավճար։ Մյուս կազմերի հավելավճարների չափերն են գերազանց 395,000 դրամ, լավ 345,000 դրամ, բավարար 205,000 դրամ։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ես անհրաժեշտության դեպքում կարող եմ նաև հնչեցնել, թե շարքային կազմի բավարար, լավ և գերազանց ստանալու պարագայում այսօրվա աշխատավարձի հետ հավելավճարի հանրագումարում ինչպիսի աշխատավարձ կարող է ստանալ պոտենցիալ շահառուն։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, հիմա դրանք անդրադառնանք, բայց հետևյալ կարևոր պարզաբանման անհրաժեշտությունը կա։ Հարգելի գործընկերներ, ձեր ներկայությամբ և կառավարության նիստերի ընթացքում ես խնդիր եմ ձևակերպել, որ զինված ուժերում բանակում ատեստավորման արդյունքում աշխատավարձերը պետք է առնվազն կրկնապատկվեն։ Սրանից հետո մենք ինչ արեցինք, մենք սահմանեցինք ատեստավորման չափանիշ, ասենք այս չափանիշը, ով գերազանցում է, աշխատավարձը կրկնապատկվի։ Գիտեք, որ վերջին ամիսներին տեղի ունենում ատեստավորման գործընթացի նախապատրաստություններ և այս ընթացքում նաև մենք մեր զինվորականների հետ ակտիվ հաղորդակցության մեջ ենք, պաշտպանության նախարարը անդադ զորամասեր է այցելում, շփվում է զինվորականների հետ, ես էլ եմ առիթներ ունենում, և մենք հետևյալ արձագանքն էինք ստանում, ասում էին, շատ լավ հասկանալի է, որ այս գերազանց նշաձողը սահմանել եք, բայց եթե մենք օրինակ այս նշաձողին շատ մոտիկ ենք, բայց դեռևս հնարավորություն չենք անցնելու այդ նշաձողը, ստացվում է, որ մեր աշխատավարձը ոչ մի փոփոխություն չի կրելու, և մենք ունենալու ենք բարձացավ կրկնապատկվեց աշխատավարձը կամ ոչ մի բան տեղի չունեցավ։ Այս քննարկումների նաև մեր զինվորականների հետ շփումների արդյունքում որոշեցինք, որ ուրեմն որոշակի վերափոխ է։ Գերազանցի դեպքում մենք կունենանք աշխատավարձի կրկնապատկում, առնվազն կրկնապատկում, ինչ եմ ասում առնվազն, որովհետև տարբեր կատեգորիաների հետ կապված
cărcâna paticiță avea lui Nisca Velana. Ev cu nena, ev slav, ev bavarar, gnatum, inșpes arten, naharar, nășeț, asem cu nena, spaiakan, kazmihamar, gerazanci, depcum, așcatavarță ca velana, ciorsaur, iotanasun, hazard de ramov. Asincan, sa harkere nera realen, sa nșana cum a ieșit în caranț harkere, asem cu nena, stanumen, ierikaur, hisun, hazard de ram. Ուրեմն ատեստավորում ից հետո կստանան 700 000 դրամ։ Եթե ստանան 400 000 դրամ, կստանան 800 000 դրամ։ Այսինքն նախկինում մենք միայն այս կետը ունեինք, բայց հիմա ավելացնում ենք եւս երկու կետ։ Լավի դեպքում աշխատավարձը կբարձրանա 420 000 դրամով, որը էլի այդտեղ համարյա շատ մոտիկ է բանին, կրկնապատիկին, և բավարար դեպքում աշխատավարձը եղած աշխատավարձը, կավելանա 230 000 դրամով, ուրեմն խնդրում եմ հաշվի առնել, որ սրանք հարկերը ներառյալ են, և հարկերը պետք է հանել մաքուր աշխատավարձը հաշվարկելու համար. Մյուս կազմերի համար համապատասխանաբար 395 000 դրամ կավելանա, 345 գերազանցի դեպքում, լավի դեպքում 345 000 դրամ, բավարարի դեպքում 205 000 դրամ։ Եվ կարծում եմ, որ այս ճկունությունը ճիշտ տարբերակ է, որպեսզի մարդիկ այս փուլում իրենց արդյունքների համար այնուամենայնիվ ստանան հավելումներ, և հաջորդ փուլերում արդեն նրանք կարող են իրենք էլ հայտ ներկայացնել ավելի բարձր որակավորում ստանալու համար, և այդպես շարունակ։ Եվ եթե կարող ենք կոնկրետ օրինակով նշել, պարոն Պապիկյան, աշխատավարձերի արդեն մաքուրը, հա, կարող եք ասել, մաքուրը ասեք հետաքրքիր։ Մաքուր աշխատավարձը, դիցուք շարքային կազմը ատեստավորման բավարար գնահատական ստանալու պարագայում մարտական հերթապահությունը ներառյալ կստանա 321910 դրամ, լավի դեպքում 400 մի ռոպե, այդքան կստանա, կստանա բացարձակ աշխատավարձ, բացարձակ մաքուր աշխատավարձը, լավ գնահատականի պարագայում, այսինքն հիմա կրկնակ դրանից էականորեն պակասաստ, այո, էականորեն պակասաստ, շատ լավ, լավի դեպքում 430910 դրամ, և գերազանցի դեպքում 470910 դրամ։ Սա իհարկե շարքային կազմի ամենաբարձր կոդնա, մենք ունենք նաև ավելի ցածր կոդեր, բայց հիմնական միջին միավորն ենք անել։ Օրինակ գնդապետը, պարոն վարչապետ, բավարար գնահատականի դեպքում մարտական հերթապահություն իրականացնող զորամասում կստանա 737760 դրամ։ Գերազանցի դեպքում 923260 դրամ։